Բարև ձեզ, հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում զրույցն է, ինձ է զրույցում այսօր թատերագետ, գրող, արվեստագիտության թեկնածու Անուշ Ասլիբեկյան Արծրունին է։ Բարև ձեզ, Անուշ, շնորհակալություն, որ եկաք, չմերժեցիք, ոնց եք, գործերը ոնց են։ Շնորհակալ եմ, մեծ ուրախությամբ եմ եկել անկախ գործերից։ Շնորհակալ եմ, ինչ է, գործերի հետ խնդիր կա։ Գործերի հետ չէ, երբեք, այսինքն զբաղվածություն, որը ինձ թվում է մեծ բարեբախտություն է։ Գրելիս, ստեղծագործելիս, ինչ-որ բաներ կյանքից են վերցրած, թե ամեն ինչ վերացական է, չկան կոնկրետ հերոսներ։ Կան կոնկրետ հերոսներ, ոչինչ վերացական չէ, ամեն ինչ կյանքից է։ Կյանքից է, բայց իհարկե արդեն միջնորդավորված գրողի աշխարհընկալմամբ, գեղագիտական հայացքով, ասելիքով, տվյալ շրջանում իրեն հուզող, իրեն անհանգստացնող հարցերի շրջանակով և իհարկե ամբողջ ընթացքում բնությունից, առօրյայից, շփումներից, երբեմն ոչ միտումնավոր, այլ պատահականությամբ ֆիքսված, որսած և մտքի դարակներում, այսպես դարսած ապրումներից, իրադարձություններից, դեպքերից։ Հիշում եք արդյոք այն առաջին գործը, որ գրվեց, որ գրեցիք և հասկացաք, որ գործը շատ լավն է ստացվել և չգիտեմ, գուցե ներքուստ մտածեցիք, որ գուցե ապագա է սպասվում այս գործին։ Քանի որ գրել եմ վաղ մանկությունից, դիմաստով այդ խմբին եմ պատկանում, ովքեր շատ վաղ հասակից են հայտնաբերել իրենց հստակ այսպես ուղղվածությունը, պարզապես ապրել եմ այդպես և կարծել եմ, թե այդպես է, բոլորի մոտ է այդպես, բոլորը գրում են, բոլորը բանաստեղծություններ են գրում, բոլորը ստեղծագործում են։ Ներեցեք, ձեզ մոտ այդ առաջինը արձակ էր, թե բանաստեղծություն։ Բանաստեղծ, սկսել եմ բանաստեղծություն գրելով և դպրոցահասակ տարիքից, այստեղ վաղ դպրոցական տարիքից, կարծել եմ, թե դա սովորական կյանքի կենսակերպ է, ինչպես նաև այդպես նկարել եմ, այսինքն ամբողջ դպրոց գնալու ընթացքին զուգահեռ հաճախելով նկարչության դասերի, ինչպես նաև նվագել եմ, երաժշտական դպրոց եմ հաճախել և այդ ամենը կարծել եմ, թե իհարկե շնորհիվ ծնողներից, որոնք զգալով ստեղծագործական բնույթը երեխայի ուղղորդել են։ Եվ այդպես ստացվել է, որ ինքնաբերաբար գնացել եմ իմ կարծիքով, բայց գործ, որը ինձ ստիպեց մտածել, որ մի գուցե սա արդեն լուրջ է, մի գուցե գրականության հետ առնչություն ունի, երևի թե արդեն երիտասարդական այդ տարիքում էր, որը արձակ ֆորմայով էր, հիմա դժվարանում եմ ասել դա պոետիկ արձակ էր, թե արձակ պոեզիա էր, բայց դա մի բան էր, որը ես համարձակվեցի ցույց տալ իմ դասախոսներին։ Թատերականի դասախոսներին։ Այո, արդեն թատերականի ուսանող էի և ցույց տվեցի Լաուրա Գուրգենևնային, Մուրադյան, այո, բանասիրական գիտությունների դոկտոր, ցույց տվեցի մյուս դասախոսներին և ի զարմանս ինձ, հետագայում նաև Դավիթ Մուրադյանին և ի զարմանս ինձ ստացա շատ դրական կարծիքներ լսեցի ու նույնիսկ առաջարկ հավաքելու արդեն մամուլում առաջին երկու փորձերնեի կատարել տպագրվելու, այդպեսի առաջարկ ստացա նրանց կողմից խորհուրդ հավաքել դրանք մի օր ժողովածու դարձնելու ակնկալիքով և կարծես թե թեև տվեցին ինձ, նաև բանասեր Լիլի Յուրիվնաներ Հարությունյան, որ նույնպես անցան տարիներ և դա տեղի ունեցավ, ես իսկապես հետ հայացք նետեցի, հավաքեցի մամուլում, արդեն գրական մամուլում տպագրված մի շարք պատմվածքներս, դրանք արդեն պատմվածքներ էին, պոեզիան ավարտվել էր, մի պահ նորից պոեզիան վերադառնալու է, բայց վերջնական ընտրությունը անելու եմ դեպի արձակ։ Եվ ստացվեց, որ 2009 թվականին Լևոն Անանյանի առաջարկով, նրա խմբագրությամբ լույս տեսավ առաջին ժողովածուս, որը կոչվում էր «Բարի գալուստ իմ հեքիաթ», վերնագիր, որը ոչ թե հեքիաթին է ասում «Բարի գալուստ», այլ ընթերցողին է ասում «Բարի գալուստ իմ հեքիաթ», այո, իմ աշխարհ։ Այդպես 10 տարվա կտրվածքով ծաղկաքաղեր,
պատմվածքներից, որոնք ժողովածու դարձան։ Իսկ ձեր առաջին հարցյան միջական պատասխանը տալիս է իմ երկրորդ ժողովածուն, Դավիթ Մուրադյանն է խմբագիրը, որը կոչվում էր Մոյրաների նոթատետրից, այսինքն այդպիսի ճակատագրական խորագիր ընտրեցի, որովհետև այնտեղ հավաքված բոլոր կերպարները կյանքից էին վերցրած, նրանցից շատերը ճանաչելի նույնիսկ, և նրանց կյանքի ամենաճակատագրական իրադարձությունները ես բերում եմ իհարկե միջնորդավորված արդեն գեղարվեստական մոտեցմամբ, բերում եմ դեպի գրականության արձակի տարածք և համեմելով կյանքի ամենախիտ գույներով, այս ժողովածուն այդպես է, առաջին ժողովածուս ես իմպրեսիոնիստական եմ համարում կիսատոներով, կիսաերանգներով, իսկ երկրորդը այսպես շատ ռեալիստիկ, սակայն իհարկե կառուցված իրականի և այսպես միֆականի եզրին, անհավանականի եզրին, վտանգավորության աստիճանի անհավանականի եզրին, սակայն արդեն շատ խիտ գույներով, մուգ գույներով, առանց կիսատոների, կիսատոներ թերևս մարդկային հոգու ապրումների հարաբերությունների ներքին շերտում, երկրորդ Չեխովյան երկրորդ այդ ներքին հոսքի մեջ, իսկ արտաքուստ նաև իրադարձություններով լեցուն։ Տեսեք, մասնագիտությամբ թատերագետ եք դուք, տեսեք, մասնագիտությունը այս պահին, թույլ տվեք ասել, կարող եք նաև չհամաձայնվել, որ այս պահին գոն է այս վերջին շրջանում մի փոքր քնած է մասնագիտություն, որտեղ թատրոնն էլ է քնած, չկա, չէ, մասնագիտությունը մի փոքր այս պահին իներտ է, գրքերը այդպես չեն վաճառվում, ընթերցողը քիչ է, բավարարված եք ձեզ զգում ձեր կատարած աշխատանքներում հիմա։ Չեմ հերքելու ձեր ասած ոչ մի բան, ամեն ինչ ճիշտ է։ Մասնագիտությունը իհարկե գալիս է թատրոնից։ Կա թատրոն, կա թատերագիտություն։ Բխում է թատրոնից, երկրորդվում է նրանից և ավելին ասեմ, նույնիսկ որակն է կախված թատրոնից։ Կա լավ թատրոն, լավ թատերագիտություն, չկա լավ թատրոն, չկա լավ թատերագիտություն, որովհետև այս մասնագիտության նյութը թատրոնն է, որ կա։ Կարող էինք հարտացվել իհարկե պատմությունից, և սա էլ կա, կա թատրոնի պատմություն, կա թատրոնի տեսություն, բայց անմիջապես թատրոնի կենթանի, թատրոնի քննադատությունը կախված է այսօրվա թատրոնից։ Եթե մենք այս ժամանակահատվածով դատենք, այո, թատրոնի իր կյանքի ոչ ամենալավ ժամերն է ապրում, գիտենք կենթանի արվեստը և ինչպիսին, որ իրականությունն է, այնպիսին էլ թատրոնի բաբախող սիրտը, նա մեզ հետ նվաղում է մեր սրտի բաբախյունի հետ, ինչպես այս շրջանում, որ շրջանում բոլորի սրտերի բաբախյունը, այսպես տակտից ընկավ, այնպես էլ սկսում է ակտիվանալ, երբ որ մեր սիրտն է ակտիվանում։ Բայց եթե ավելի ընդհանրական հայացք նետենք վերջին ժամանակների թատրոնի վրա, պիտի նկատենք, որ վերջին ժամանակները շատ հետաքրքիր հոսքեր են մտել հայ թատրոն։ Իսկապես շատ նոր, շատ տարբերվող և ժանրային առումով, և ռեժիսորական հայացքի առումով, և դրամատուրգիայի առումով, վերստեղծվել է, վերհաստատվել է ժամանակակից ռեժիսոր և ժամանակակից դրամատուրգ կապը։ Եվ այսօր նորից ցանկություն կա գրելու թատրոնի մասին, երիտասարդ հետաքրքիր ռեժիսորներ կան, ովքեր սկսել են այսպես համահունչ, համակայել գնալ եվրոպական ժամանակակից թատրոնի տենդենցներին և բերել են այդպիսի գունեղ, բաբախյուն, ինչ-որ ռիթմ, որը կարծում եմ այս հարաբերական անդորից հետո սկսելու է շատ ակտիվորեն դեպի իրեն քաշել հանդիսատեսին։ Ես գիտեմ, որ դուք ասում եք պիտի լինի այլընտրանքային թատրոն։ Ինչ ասել է այլընտրանքային թատրոն։ Արդյոք սա է, որ նոր խոսում էիք այդ կրեատիվը, փոփոխությունը։ Այլընտրանքային ասելով երկու բան կարող ենք նկատի ունել։ Կառավարման տեսանկյունից այլընտրանքային, կառավարման սիստեմ, մենք գիտենք, որ հիմնականում մեզ մոտ բոլոր թատրոնները, հիմնականում ոչ բոլոր, նստած են պետական դոտացիայի վրա, սա հնուց եկած, այսինքն սովետից եկած ձև է, որը շատերի կարծիքով սպառել է իրեն, սակայն ինչ-որ առումով, այո, ինչ-որ առումով կվիճեմ, որովհետև մենք փոքր պետություն ենք, որտեղ արվեստին համապատասխան վերաբերմունք չի ցուցաբերվում,
հետևաբար մի հրաշալի բան գոնե պետության կողմից արվեստի հովանավորումը, թե կոզ այդքան սահմաններում, կարծում եմ, որ անհրաժեշտ է և դադարեցնել դա ուղղակի սխալ կլինի։ Այլ բան, որ դրան ավելացնենք, թատրոնի կառավարման նաև այլ փորձ, ինչը սկսել է արդեն 1-2 Երևան, գիտեմ, որ Աբովյանի և Հրազդանի թատրոնները կառավարման այլ ձևի են անցել, այնտեղ ՊՕԱԿ և ՀՕԱԿ այդ տարբերությունն է, այսինքն ինքնա կառավարման ձևին են անցել, չունեն պետությունից կախվածություն, հետևաբար դա տալիս է նաև տարբեր տեսակի ազատություններ։ Այլ ընտրանքային թատրոն կարող է լինել նաև բուն թատերական ուղությունների, համաշխարհային եվրոպական թատրոնում այսօր գերիշխող ուղությունների և հոսանքների մուտքը Հայաստան, որը բազմազանություն կմցնի մեր թատերական աշխարհ և ավելի սիրելի կդարձնի հանդիսատեսի համար թատրոնը, որովհետև եթե այսօրվա դրությամբ մենք կարող ենք փաստել, որ մի քիչ վտանգավոր է, որպեսզի անփորձ հանդիսատեսը, դեռ թատրոն չտեսած հանդիսատեսը պարզապես վերցնի ընտրի մի թատրոն և վերկինա գնա Տոմսկնի և ներկայացում նայի, տարօրինակ բան եմ ասում, բայց դա շատ ռիսկային է, որովհետև նա կարող է հանդիպել անհաջող ներկայացման և մի անգամ անհաջող այդ հանդիպումը կարող է ընդմիշտ նրա մեջ հակակրանք առաջացնել թատրոն արվեստի նկատմամբ։ Դա վատ սիրային հանդիպման պես մի բան կարող է դառնալ, որը կարող է ազդել նրա ապագա հարաբերությունների առհասարակ որակի վրա։ Ես իմ մտերիմներին միշտ ասում եմ, մինչև Տոմս գնել ինձ հարցրեք, որ ներկայացումը գնաք, որտեղ այսօր դեռևս մեծ մաս են կազմում են ներկայացումները, որոնք կարող են հիասթափություն պատճառել ձեզ։ Բայց եվ չեմ կարող հերքել այն հետաքրքիր խմորումները, որ այսօր տեղի են ունենում, օրինակ, համազգային թատրոնում, տեղի են ունենում Ռուբեն Բաբայանի շուրջ տիկնիկային թատրոնի այդ ազատ հարթակ, ինքնաբերաբար ստեղծված այդ տերմինը ես ուզում եմ միշտ այդ երևույթի մասին ասել, հա, ազատ հարթակ ասել, որը ազատորեն Բաբայանը տրամադրում է տարբեր ռեժիսորների, տարբեր ստեղծագործողների և բերում է այդ լավ իմաստով այլ ընտրանքային թատրոնի ձևերը, հարստացնելով մեր թատերական իրականությունը և հնարավորություն ընձեռելով մեր հանդիսատեսին տեսնել մի նոր բան, այլ բան, թարմ բան, հետաքրքիր մի բան։ Արդյոք, այսպես ասեմ, համատեղելի է մեկ մարդու, իդեմս մեկ մարդու դրամատուրգը և թատերագետը։ Դուք նաև պիեսներ եք ստեղծում, բայց դուք թատերագետ եք մասնագիտությամբ, հեշտ է այդպես աշխատել։ Հետաքրքիր է և ես երևի բաց հառություն չեմ, որովհետև մենք էլի ունենք, այդպես ունենք կինոգետ և գրող, չէ, Դավիթ Մուրադյանը օրինակ, թե գնանք թատրոնի պատմության մեջ, ունենք թատրոնի տեսաբան և ռեժիսոր Օտո Բրահմը, դրա վառ օրինակներ, և էլի, չէ, և Նեմերովիչը, և Ստանիսլավսկին տեսաբան և ռեժիսոր են միաժամանակ, և էլի օրինակներ կան թատրոնի պատմության մեջ։ Ես պիտի ասեմ, որ թատերագիտությունը երևի թե այն կարևորագույն խթանն է եղել, որ ինձ մղել է դեպի դրամատուրգիա, որովհետև դրամատուրգիան այն ժանրն է, որը անպայման պահանջում է թատրոնի իմացություն։ Այսօր թատերական ինստիտուտում կա սցենարադրամատուրգիական ֆակուլտետ, որտեղ միտում կա պատրաստելու սցենարիստ և դրամատուրգ կինոյի և թատրոնի արդեն ըստ ուսանողի նախընտրության, նախապատվության։ Եվ բարեբախտաբար այս տարի այդ կուրսերից մեկը ես եմ ղեկավարում և ես շատ կարևորում եմ և հետևողականորեն հետևում եմ, որպեսզի նախ հենքում լինի հստակ գիտելիք, դա չլինի բնազդի վրա, որովհետև մենք կարող ենք պոեզիան բնազդի վրա կառուցել, բայց դրամատուրգիան ոչ, դրամատուրգիան գիտելիք է, դրամատուրգիան կյանքի փորձառություն է նաև, ես միշտ ասում եմ ուսանողներին, որ չկարծեք, որ եթե ես այսօր ձեզ տեխնիկաներ սովորեցրեցի պիեսներ գրելու, դա նշանակում է, որ դուք պատրաստ եք պիես գրելու, որովհետև պիեսը նաև կյանքի փորձառություն է պահանջում։ Սկսած Արիստոտելից, մենք տեսնում ենք տեսությունը դրամայի և գալիս ենք մեր ժամանակակից աշխարհում, բազմաթիվ տեխնիկաներ ու տեսություններ կան։ Այդ իմացությունները, նաև մասնագիտության հետ կապված անվերջ թատրոն գնալս,
բազմաժանր ու բազմատեսակ հայկական եւ ոչ հայկական այստեղ եւ արտերկրում դիտած ներկայացումներս, տեսական իմացությունը ինձ թույլ տվեցին նաեւ մոտենալ դրամատուրգիային, որը շատ վտանգավոր տարածք է եւ շատ գրավիչ եւ որոշակի գրագիտություն պահանջող։ Ուիև կարծում եմ, որ ինչ որ բան ստացվեց, որովհետև փաստացի 2 տարի առաջ պիեսս Mercedes Monodramas Պատանի հանդիսատեսն էր տեսել։ Երևանյան գրքի փառատոնում ճանաչվեց լավագույն պիես անվանակարգին արժանացավ, որից հետո, այսինքն մրցանակային գումարով լույս տեսավ պիեսների ժողովածուն, եւ այո, նաեւ Երևանյան բեմերում բեմադրված են պիեսները, Տիկնիկային թատրոնում Թրիչի քաղաքի վրայովը, Պատանի հանդիսատեսում Մերսեդեսը, եղել է նաև համատեղ պրոյեկտ Սանկտ Պետերբուրգյան բեմադրիչների հետ Կոմիտասին նվիրված, եղել է նաև մի ուրիշ հետաքրքիր փորձառություն, երբ երիտասարդ բեմադրիչը պատմվածքներից ժողովածուն վերցրել է, ծաղկաքաղ է արել եւ դրա հիման վրա ստեղծել է բեմական տարբերակ եւ ներկայացում է ծնվել ըստ պատմվածքներից ժողովածուի։ Հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում զրույցն է, ինձ հետ զրույցում այսօր թատերագետ, գրող, արվեստագիտության թեկնածու Անուշ Ասլիբեկյան Արծրունին է։ Շարունակում ենք զրույցը Անուշ Ասլիբեկյան Արծրունու հետ։ Անուշ, քիչ առաջ Մերսեդեսից էինք խոսում, ուրեմն ես եւ գործն եմ կարդացել եւ ներկայացումն եմ տեսել Պատանի հանդիսատեսի բեմում, որտեղ Նորա Արմանին էր խաղում։ Այո, դե Նորան է դասը։ Ճիշտ ասած, չասեմ կապ չուներ, բայց շատ քիչ կապ ուներ բեմադրությունը ձեր ստեղծագործության պիեսի հետ։ Դուք դրան ո՞նց եք վերաբերվում։ Սա հետաքրքիր հարց է, մասնագիտական հարց է իդեպ, եւ շատ հաճախ նաեւ ուսանողների հետ այդ հարցը քննարկում ենք, արդյոք որքանով է ռեժիսորը ունի իրավասություն այդպես այդքան միջամտելու, պետք է ասել, որ չկա որևէ հստակ կանոն, որևէ հստակ այդպես օրենք, որ այսքան տոկոսով կարելի է միջամտել, այսքան տոկոսով չի կարելի, ամեն ինչ դրված է արդեն ռեժիսոր դրամատուրգ հարաբերությունների վրա։ Ես ճիշտն ասած, հիվանդագին չեմ մոտենում սրան, քանի որ էլի իմ մասնագիտությունը թատերագիտությունը ինձ օգնում է, կար մի եզրահանգման, որ դրամատուրգիան գրողի տարածքն է, բայց երբ որ դու ավարտեցիր եւ տվեցիր ռեժիսորին ինքնակամ, սա արդեն ռեժիսորի տարածքն է, եւ կամա թե ակամա, ասես իրավունքները անցնում են բեմի տիրոջը, այսպես թղթի տիրոջից անցնում են բեմի տիրոջը։ Արդեն տարբեր ռեժիսորների հետ աշխատելով եւ ունենալով իդեպ հետաքրքիրը, շատ տարբեր, ծայրահեղ տարբեր փորձառություն այս ոլորտում, որովհետեւ եթե մի դեպքում ես անմիջականորեն ամեն գործողության ստեղծմանը մասնակից եմ եղել, այսինքն ներկայացումը ծնվել է իմ աչքի առաջ, ես նստած եմ եղել Նարինե Գրիգորյանի հետ համը Թրիչ քաղաքի վրայով։ Թրիչ քաղաքի վրայով իմասին է խոսքը եւ տեսարաններ նայելով այդպես եմ կառուցել պիեսը, ապա Մերսեդեսի պարագայում ես պարզապես գրել եմ ինքնաբուխ իդեպ սեփական պատմվածքի հիման վրա։ Հակոբ Ղազանչյանը, այո, ընթերցելով մի հատված ցանկություն է հայտնել պիեսը բեմադրելու, բայց պարզվում է, որ Ղազանչյանը չի սիրում դրամատուրգի հետ անմիջապես աշխատանք, ինքը այնպիսի ռեժիսորայի կողմնակից է, որ այո, սա իմ տարածքն է, նա վերցնում է գործը եւ արդեն քեզ հրավիրում է պրեմիերային, սա իհարկե շատ խորհրդավոր, հոգեմար այդպիսի պրոցես է, որովհետեւ դու չգիտես, թե ինչ ես տեսնելու, բայց դու գնացել ես այդ պայմանների հետ, այսպես դեմ դիմաց զրույցի, եւ ուրեմն պարտավոր ես ընդունել նաեւ խաղի այդ կանոնների վերջնարդյունքը։ Սա էլ իր տեսակի մեջ հետաքրքիր պրակտիկա է եւ
Մեկ անգամ դեմ չեմ։ Մեկ անգամ, այսինքն դուք ավելի կողմնակից եք մասնակցել բեմադրության ընթացքին։ Բնավ չխանգարել, բնավ դուրս չգալ սեփական սահմաններից, սեփական իրավասության սահմաններից, այսինքն մնալ գրքի, որովհետև առաջին հերթին դրամատուրգիան գրականություն է։ Այո, գրականություն, որը իր առջև հստակ ունի բեմը, իր աչքի առջև, և դրա համար հաճախ վեճ կա արդյոք գրականագիտության ուսումնասիրության նյութ է, թե թատերագիտության ուսումնասիրության նյութ է։ Մենք գիտենք, որ այն ու ամենայնիվ գրականություն է, բայց ուղղված դեպի բեմը։ Ժամանակ առ ժամանակ մասնակցել փորձերին, ներկա լինել, չմիջամտել, չխանգարել ռեժիսորին սեփական տեսլականով, առաջարկել, բայց խորհրդակցել, կընդունի կամ ոչ, բայց անպայման ինչ-որ հայտարարի կգաք։ Ես չեմ կարծում, թե Մերսեդես ներկայացումը շատ այդ աստիճան կապ չուներ պիեսի հետ։ Այնուամենայնիվ գաղափարը, թեման, հերոսները, այլ բան է, որ տեքստային մասն էր, այո, և այսպես ասենք, եթե Մերսեդեսում կա գաղափարական մի քանի հենք, պարզապես ռեժիսորը ընտրել է այդ մի քանիսից մեկը, իրեն այդ պահին այդ թեման է հետաքրքրել։ Իսկ անուր ձեզ համար կապունի նշանակություն ունի ինչ դերասաններ, ովքեր զբաղված կլինեն պիեսում, թե միևնույն է, կամ ով կբեմադրի։ Ով կբեմադրի, այո, դերասանները արդեն ռեժիսորի ընտրությանն է թողնվում։ Իսկ ձեզ չի հուզում, օրինակ Նորա Արմանին էր ընտրվել Մերսեդեսում, դա ձեզ ինչ-որ բան ասեց։ Այո, այսինքն Նորա Արմանի ընտրության հարցում, երբ Ղազանչյանը ինձ տեղեկացրեց, որ պիտի հրավիրի հատուկ պիեսի համար մեր Սփյուռքահայ դերասանուհուն, ես անկեղծորեն ուրախացա։ Ինչու, որովհետև նախ արևմտահայերեն տեքստի հաղթահարման խնդիր կար, և երկրորդը, թեև Նորան ասում է հարցազրույցներում, որ ինքը անմիջականորեն ցեղասպանության վերապրածների շառավիղ չէ, բայց իր ազգականները և այլն իհարկե առնչվում է, և իհարկե դրա հետևանքով է, որ ինքն էլ ծնվել է արտերկրում, այսինքն այնուամենայնիվ թեման նաև իրենն է, և ինձ համար դա կարևոր էր և ուրախալի էր, որ Նորան պիտի ապրված կլիներ և արևմտահայերենը, թեև Նորա Արմանից հետո նա հրավիրված դերասանուհի էր, երբ մեկնեց, ներկայացումը մնաց խաղացանկում, և այնտեղ ընտրվեց դերասանացանկից երիտասարդ դերասանուհի Նարա Սարգսյանը, որը մեծ աշխատասիրության շնորհիվ յուրացրեց արևմտահայերեն տեքստը, բերեց բոլորովին այլ ինտերպրետացիա դերի, նույնպես համոզիչ, նույնպես հետաքրքիր, ավելին արժանացավ Արտավազդ Ամենամյա մրցանակի Զարուհու դերով, որպես տարվա երիտասարդ լավագույն դերասանուհի ներկայացումը ևս մի արտավազդ է ստացել կոմպոզիտորական աշխատանքի համար, Վահան Արծրունին ստացավ, ինչի համար ևս շատ ուրախ եմ։ Վահան Արծրունու մասին, դե մենք գիտենք բոլորս Արծրունու ստեղծագործությունները, ստեղծագործության որակը, հնչեղությունը, անհրաժեշտությունը բոլորիս, իսկ երկու ստեղծագործող մարդիկ, ընդ որում որակյալ ստեղծագործություն ստեղծող մարդիկ, հեշտ են կարողանում միասին ապրել։ Ձեր հարցի առաջին մասից միանգամից որսացի անհրաժեշտությունը և մտածեցի, արդյոք այդպես է, կասկած չկա, որ այդպես է, բայց… Անուշ, ամեն դեպքում երկու որակյալ գործեր ստեղծող մարդիկ, շնորհակալություն, հեշտ են ապրում իրար հետ։ Նույնիսկ չի դրվել այդ հարցը, հեշտ թե դժվար։ Չէ, հարցը կարող է չդրվել, բայց դուք հեշտ եք ապրում իրար հետ։ Ես իմ պատկերացմամբ պիտի ձեր տանը լինեն ստեղծագործական վեճեր, պիտի անընդհատ ստեղծագործական առաջարկներ հնչեն, մերժվեն, ընդունվեն, հիասթափություն, ոգևորություն, այսինքն բուն ստեղծագործական պրոցես անընդհատ պիտի լինի։ Եվ դա այն ամենամեծ ձեռքբերումն է, որը ես համարում եմ իմ կյանքում, ամենամեծ ձեռքբերումը, որովհետև պարզապես իմ կյանքը չեմ պատկերացնում արվեստից դուրս, չեմ պատկերացրել երբևիցե,
Եվ չեմ էլ պատկերացրել, որ իմ կողակիցը կարող է լինել այլ մասնագիտության գրող, պարզապես բացառվում է, պարզապես չեմ պատկերացրել։ Այո, ստեղծագործական զրույցներ կան, վեճեր չկան, կան բանավեճեր և կան հետաքրքիր զրույցներ, կան ընթերցումներ։ Մենք մեր տանը հաճախ, այս վերջերս մի քանի ամիսները միայն փոխեց բոլորիս կյանքը, դադարեց այդ ամենը, դրանից առաջ մեր տանը հավաքվում են մեր ընկերները, մենք կարդում ենք իմ նոր ստեղծագործությունները, նրանց ուշադրությանը ներկայացնում, լսում են Վահանի գործերը, զրուցում ենք սրա շուրջ, ծնվում են համատեղ նախագծեր, դրանք կյանքի են կոչվում, և սա մեր կյանքն է։ Իմ ամուսնանալուց հետո է, որ ծնվեցին իմ երկրորդ, երրորդ և չորրորդ ժողովածուները, մինչ ամուսնանալը կար առաջինը։ Դրանից հետո է, որ ստեղծվեց երկրորդ, երրորդ, չորրորդ ներկայացումները ըստ ԻՊՍ-ների։ Այսինքն համատեղ կյանքը ձեզ տվեց ստիմուլ, այո, ստեղծագործական ավելի ներուժ, հա՞։ Անշուշտ փոխվեց կենսակերպը և դրա հետ նոր երանգներ մտան։ Նոր երանգները միշտ նոր թեմաներ են բերում, նոր թեմաները ծնում են նոր ստեղծագործություններ։ Նույնիսկ երրորդ գիրքս, պրոֆեսորը, անմիջականորեն առնչվում է Արձրունի ընտանիքի հետ։ Ինձ համար բացահայտեցի բժշկապետ Վահան Արձրունու կերպարը, որը անցնող դարաշրջանի ամենաբարձր մարդկային հատկանիշները կրող իսկական հերոսի կերպար է, անձ, որ իր կյանքը ամբողջությամբ առանց մի փոքր պահելու նվիրել է ազգային գործին, հիմնելու բժշկական համալսարանը, հիմնելու պետ համալսարանը, հիմնադիրներից մեկն է եղել, հիմնելու անատոմիկումը, տպելու թերթեր, որոնց մեջ առողջապահիկը, որտեղ նկարագրում է հիվանդությունները և ինչպես դրանցից ազատվել օգնում է մարդկանց, ամբողջ նվիրում կյանքի, այսպիսի մի բացառիկ օրինակ ես հայտնաբերեցի, որը նաև մարդկային տեսակով իհարկե շատ հումորով, շատ ջերմ, շատ վեհանձն, այսպիսի երկու հակադիր բաներ, վերներ հայտնաբերեցի, լրջագույն գիտնականը և տանը իր հարազատների հետ այնքան ջերմ սրտով, այնքան փափուկ սրտով կերպարը, և ես երկուսի այդ հակադրա միասնությունը ծնեց իմ հերոսին, այսպես կարելի ասել իսկապես հերոսի վերադարձ տեղի ունեցավ, որովհետև վերջին ժամանակները մենք ինչու՞ չէ կարելի ասել հերոսի կորուստ ունենք։ Ունենք միանշանակ համաձայնը։ Անուշ, ժամանակակից դրամատուրգիան զարգանում է, թե հասել ենք մի ինչ-որ կետի ու վերջ։ Ժամանակակից հայ։ Հայ, այո, հայ դրամատուրգիան։ Առհասարակ ինչու հարցը տվեցի, որովհետև առհասարակ դժվար խրթին տարածք է դրամատուրգիան ամբողջ աշխարհում, ոչ միայն մեզ մոտ։ Ամենտեղ այսպես հալած յուղի ճանապարհով չի հարթում իր ճանապարհը դրամատուրգիան ժամանակակից աշխարհում, հատկապես եվրոպական թատրոնում, պոստդրամատիկական թատրոնի շրջանը, այսինքն հեռացում դրամայից, հեռացում խոսքից, հեռացում ավանդական սյուժեից, հեռացում ավանդական թատրոնի ձևերից, և դրամատուրգիան դասական իմաստով այսօր ընտրված թատրոնների հետաքրքրության կենտրոնում է, բայց եվրոպական թատերական մշակույթը գտնում է ձևեր, որոնք իր ժամանակակից դրամատուրգին այսպես փայփայում է, խրախուսում է, նրան օգնում է ստեղծել, այո, ոչ առելի պահանջարկ ունեցող, բայց գրականության այդ ձևը, որը պետք է, պետք է այնպես, ինչպես պետք է բալետը, պետք է այնպես, ինչպես պետք է օպերան, դասական երաժշտությունը, պետք է նաև թատրոնը, և նրանք անում են ամեն ինչ, նրանք կազմակերպում են մրցույթներ, իդեպ եվրոպական երկրներում շատ տարածված է թատրականացված ընթերցման ժանրը, գրվեց պիեսը, դրվեց հանրության ուշադրության, այսպես ընթերցման միջոցով, թեթևակի բեմադրական ուղղորդմամբ, դա ոչ մաքուր ընթերցում է, ոչ էլ բեմադրություն է, մեջտեղ մի բան, որ երկու միտում ունի, նախ դրամատուրգին հասանելի դարձնի, որովհետև այսօր բոլորը չէ, որ որոնում են դրամատուրգիա, իսկ այսպես դու մատնացույց ես անում, հասցեմ որտեղ նրան գտնել, և երկրորդը հրավիրելով ռեժիսորների նրանց ցույց տալ տեղը այդ դրամատուրգի։ Այսօր հայրականությունում երկու լավ հարթակ կա, հասցե, որտեղ կարելի է գտնել լավ և վատ
դրամատուրգիա, բայց այն ինչ որ այսօր գրվում է, դա Կարինե Խոտիկյանի դրամատուրգիա հանդեսն է, որ արդեն էլեկտրոնային տարբերակի անցել, եւ թատրոն դրամա կայքը, թատրոն դրամա AM կայքը, որտեղ կարելի է գտնել եւ դրամատուրգիա ամսագրի համարները, եւ այն ամենը ինչ որ առնչվում է ժամանակակից թատրոնի հետ, անկախ թատերախոսականներ, ժամանակակից հայ դրամատուրգների գործերի հիման վրա բեմադրված ազգային թատրոնը խրախուսող եւ պահող այդ հենարաններից է։ Մենք չունենք դպրոցներ, մենք չունենք լաբորատորիաներ, որտեղ դրամատուրգիական արվեստին կծանոթացնեն։ Միակ փաստորեն վայրը Թատերական ինստիտուտի այդ սցենադրամատուրգիական բաժինն է։ Մենք չունենք մրցանակաբաշխություններ, մենք նույնիսկ ազգային արտավազդ մրցանակաբաշխությունում ամենա կաղացող այդ օղակը դրամատուրգիայի նոմինացիան է, եւ կարծում եմ, որ այս բաները ճշտելուց հետո մենք իրավունք ունենանք խոսելու արդյոք ինչպիսին է մեր դրամատուրգիան։ Բայց դեռևս երկու տեկ ռեժիսորների եւ դրամատուրգների կողմից ինչ որ փոքրիկ բարիեր կա, նաեւ կան շատ հաջողված համագործակցություններ։ Մենք գիտենք, որ Սամվել Խալաթյանի, Կարինե Խոտիկյանի, Խանջյանի, Էլֆիկ Զորաբյանի գործերը հաջողությամբ թատրոններում բեմադրվում են, Դավիթ Մուրադյանի նույնպես, եւ այնուամենայնիվ այն ծավալը չէ, չեն գնում իրար հետ զրույցի։ Ինչ որ մի փոքրիկ բարիեր կա երկուստեք անվստահության, դրամատուրգները մինչև չեն վստահում հայ ռեժիսորներին, միգուցե հայ ռեժիսորներն էլ հայ դրամատուրգներին, դրա արդյունքում, բայց հոսամ կհաղթահարվի։ Ես այս տաղավարում շատ դերասաններ եմ հյուր ունենում, շատ, եւ հավասար կարծիքները բաժանվում են։ Մի մասը գոհ է դրամատուրգիայից, այսօր ստեղծվող հայ ժամանակակից դրամատուրգիայից, մի մասը ասում են լավ գործեր չկան, դրա համար չգիտեմ, լավ չենք ուզում խաղալ, դերերը լավը չեն, եւ այլն եւ այլն։ Դուք ո՞նց եք նայում այս երկու կարծիքներին։ Իմ քիչ առաջ ասվածի հետևանքն է, ասացի հետևանքն է սա, այդ երկուստեք անվստահության։ Նույնիսկ ես ձեզ ասեմ ավելին, այդ մինչև վերջ չհավատալու կասկածամտությունը ոչ միայն ժամանակակից դրամատուրգներիս հանդեպ կա, Սարոյանի հանդեպ կա անգամ։ Իմ գիտական թեզը, թեզի թեման Վիլյամ Սարոյանի դրամատուրգիան էր եւ թատրոնում Վիլյամ Սարոյանը, ըստ էության չգրված թեմա, չուսումնասիրված թեմա հայ թատերագիտության մեջ, եւ ինձ տարիների իմ դիտարկումները մղեցին, այո, եւ բխելով ժամանակակից դրամատուրգների հանդեպ վերաբերմունքից եւ հետեւելով սարոյանական բեմադրություններին առաջինից մինչև վերջին, ի դեպ, նո, արդեն առաջինը պարզ է, որ գրվածով Աճեմյանի բեմադրություններ 60-ականներից, եւ ես տեսնում էի, որ մինչև վերջ ռեժիսորներ կան, որ Սարոյանին չեն համարում այնքան բեմական, այդ հսկային, այդ դրամատուրգիական հսկային, որը երևի թե դրամատուրգիայի պատմության մեջ այն եզակիներից է, որ ստացել է Պուլիցերյան մրցանակ եւ Օսկար միաժամանակ։ Այո, որը համարվել է միակ հայ ազգին ըստ էության Պուլիցերյան մրցանակ ստացած, այո, եւ համարվել է ամերիկյան գրականության 5 գիգանտներից մեկը, եւ Հեմինգուեյի, Քոլդուելի եւ այլ։ Եվ մենք եթե նրա հանդեպ այդ կասկածամտությունը չենք հաղթահարել, ես տեսնում եմ բեմադրություններ, որոնք հենված են Սարոյանի արձակի վրա։ Պատմվածք, եթե նկատել եք, նկատած կլինեք, շատ հաճախ վերցնում են նրա պատմվածքները, այսպես կոմպիլացիայի սկզբունքով, ինսցինիրովկային անում, բեմականացնում են եւ բեմ են բերում։ Եվ ահա ինձ իմ գիտական թեզի հարցերից մեկը հուզող, հենց դա է։ Ինչու մեր բեմադրիչները չեն դիմում Սարոյանի դրամատուրգիային այն դեպքում, երբ որ Սարոյանը ունի հսկայածավալ դրամատուրգիական ժառանգություն, այո, հսկայածավալ։ Եթե դուք նայեք Վիկիպեդիայով եւ նայենք հանրամատչելի այդ թվերին, նրան գուցե 7-ն են կամ 10, այդքանն են ճանաչված։ Բայց տարբեր հաշվարկներով ցավոք սրտի վերջնական հետազոտություն չի եղել եւ կարծում եմ դա ամենամեծ բացերից մեկն է Սարոյանի արխիվը դեռևս մինչև վերջ ուսումնասիրված չէ, մի քանի տեղ է, 3 տեղ է ցրված Ամերիկայում, եւ
կարծում եմ անպայման հարկավոր է անել, բայց մի քանի հետազոտությունների արդյունքում մոտավորապես թիվը 200-ակի է հասնում եւ ավելի։ Այնտեղ մենք գիտենք, որ նա եղել է մեկ ակտանի փոքր դրամայի, այսպես պստիկ խաղ ինքը ասում էր, փոքր դրամայի եղել է խոշորագույն վարպետներից մեկը, եւ նա ունի բազմաթիվ, տասնյակ, հարյուրավոր այդպիսի պիեսներ, որոնք դեռևս անգամ չեն թարգմանվել անգլերենից եւ չեն հասել մեր ընթերցող հանրությանը, բայց այն ամեն ինչ, որ կա, անգամ բոլորը չի բեմադրված, եւ սկսեցի բեմադրիչներին հարցնել. Ինչու այնուամենայնիվ դիմում եք արձակին, եթե նա ունի այսպիսի հրաշալի դրամատուրգիա։ Եվ գիտեք, այդպիսի ինձ համար զարմանալի կարծիքներ էր հնչում, որ նրա արձակը ավելի բեմական է, քան պիեսները։ Ես համոզվեցի մի քանի հարց տալուց հետո, որ պարզապես չիմացություն է նրա դրամատուրգիայի։ Նաև թարգմանական խնդիր է, այսինքն շատ թարգմանվել են պատմվածքները, քիչ թարգմանվել են պիեսը, ինչը որ մաչելի, ինչը որ ձեռքի առաջ է, դա կարդացել են եւ գտնում են, որ սրանք ավելի բեմական են, քան պիեսները։ Բնավ այդպես չէ, եւ իմ թեզերից մեկը դա հերքելու համար էր, ինչին ես հասա դրամատեսության միջոցով, ներքին քննության առնելով դրամատուրգիայի ներքին կառուցվածքը սարյուրանական պիեսի, տալով նրա տեղը իր ժամանակի դրամատուրգիական հոսանքների մեջ եւ այդ հոսանքների ընդհանուր գծերը կրելով, անչափ յուրօրինակ, անչափ տարբերվող ձեռագիրը մի բան, որ իր հետազոտողներին ամերիկյան ստիպել է ասել, որ ամերիկյան էթնիկ գրականության գագաթներից է Սարոյանը։ Անուշ, մի քիչ առաջ ասացիք, որ ընդամենը ամիսներ առաջ դուք կազմակերպում էիք ձեր տանը ընթերցումներ, հավաքվում էին ձեր ընկերները, խաղաղ, ամեն ինչը սիրուն։ Իմ տանը, երբ որ երեխաները սարթում են, եթե ես ու ամուսինս կարողանում ենք երկու րոպե խոսել իրար հետ, դա հերոսություն է։ Դուք երեք երեխայի պայմաններում ո՞նց եք կարողանում ձեր տանը ընթերցումներ կազմակերպել։ Այդ դա ինձ շատ հետաքրքիր է։ Շատ, շատ լավ հարց է, որովհետև ես ընդհանրապես զարմանում եմ, ինչպես կարելի է որևէ բան հասցնել այդ երեքի հետ, երեք երեխաների հետ, բայց երբ որ մասնագիտությունը դառնում է կենսակերպ, երբ որ սիրած բաղմունքը նաև այնքան է միաձուլված, տարալուծված քո կյանքի, քո կենցաղի, քո էության մեջ, որ դու սահմաններ չես դնում, ինչ որ հրաշքով հայտնվում են օգնողներ, հայտնվում է այդ բարենպաստ համապատասխան ֆոնը, իհարկե ճիշտ է, երրորդ բալիկի ծննդից հետո ռիթմը պակասեց, դեռ երկուսի ժամանակ հնարավոր էր, եւ այդ ժամանակ հանրային ընթերցումներ էինք նաեւ անում տարբեր մայրաքաղաքի տարբեր վայրերում, գրադարաններում եւ ակումբներում, եւ այդ ժամանակ ավելի հնարավոր էր։ Հիմա ժամանակավորապես դադար է մեր տանը։ Մինչև Լեոն մեծանա։ Մինչև Լեոն, հա, փոքրիկ չարաճիճին, գերակտիվ Լեոն կմեծանա, եւ մենք նաեւ հույս ունեմ, որ աշխարհը դուրս կգա այս գլոբալ ճգնաժամից եւ հնարավոր կլինի վերադառնալ մեր բնականոն կյանքին։ Ես սոցիալական ցանցում, կոնկրետ Facebook-ում շատ հաճախ տեսնում եմ, երբ որ Վահանն Արծրունին այսպիսի մեկ տողանոց ստատուս կարող է գրել, լույս տեսավ Անուշիկիս նոր գիրքը, Անուշիկիս կամ Անուշիկիս հարցազրույցը։ Ես հասկանում եմ այդ մեկ նախադասությունից, որ ձեր ցանկացած հարցազրույց, ձեր ցանկացած ստեղծագործություն ոչ միայն իր սրտով է, Վահանի սրտով է, այլ ինքը ողջունում է, ձեզ ոգևորում է, ձեզ տրամադրում են նորին, ավելի գեղեցիկին։ Ես ճիշտ եմ, ես ընդհանրապես դա ստատուսներից եմ հասկանում, ճիշտ եմ հասկանում։ Միայն Անուշիկիս արտահայտվելու ձևը ինձ համար արդեն հասկանալի է։ Մենք միմյանցով հպարտանում ենք, ճիշտ եք նկատել, շատ ենք սիրում իրար արածը, բացի նրանից, որ ես շատ եմ սիրում իր ստեղծագործությունները, եւ իսկապես հարցազրույցներից մեկի ժամանակ, երբ պատմում էի, որ նրա Կոմիտաս 10-ը հայտնություն
Երկաշարը լսեցի հերոստատեսությամբ, զմայլվեցի, կարծես այսպես մխրճվեց հոգիս։ Դա այն պատմություններ, որ դուք դեռվանին չէիք հանդիպել, այո։ Եվ ես ասացի, որ ես որոնում եի այդ նիշը, վերջապես գտա այն եւ զգացի, որ այդքան տարիների որոնածը հենց այստեղ էր։ Հաղորդավարը ասաց, եւ լսում եք մինչեւ այսօր, ասացի փառք Աստծո, որ լսում եմ մինչեւ այսօր, երբեք չեմ սպառում։ Միշտ նրա ստեղծագործությունները եւ նրա անձի հետ, եթե աբստրահատվենք, որ նա իմ ամուսինն է, պարզապես նրա անձի հետ շփումը դա անվերջանալի բացահայտումների եւ անվերջ սովորելու այսպես հրաշալի մի շրջան է։ Դու գիտեք, չէ՞, հաղորդման դա երևի 3, 4, 5 տարի առաջ էր, մեր առաջին հաղորդման հյուրը Վահանն է եղել հենց։ Ես հիշում եմ։ Հիշում։ Շատ հաճելի է։ Ցավում եմ, Անուշ, ժամանակն է սպառվել, ձեզ հետ կարելի է շատ երկար զրուցել ու անվերջ լսել։ Շնորհակալություն, որ եկաք։ Անչափ շնորհակալ եմ, ես էլ անչափ հաճելի էր ձեզ հետ զրուցել։ Շնորհակալ եմ ձեզ անսպառ ստեղծագործական տրամադրություն, տրամադրվածություն, մղումներ եւ ոգևորություններ։ Շնորհակալ եմ շատ։ Հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում զրույցներից է զրույցում այսօր թատերագետ, գրող, արվեստագիտության թեկնածու Անուշ Ասլիբեկյան Արծրունին էր։ Այսքանը, կհանդիպենք, ցտեսություն։